Ողջույն Factor TV-ի տաղավարում զրուցելու ենք գլոբալիզացիա եւ տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի ղեկավար Ստեփան Գրիգորյան հետ։ Բարձրաց, պարոն Գրիգորյան, սեպտեմբերի 16-ին Դուշանբեում կայանալու է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության խորհրդի նիստը, որի ժամանակ Հայաստանը կստանձնի ՀԱՊԿ-ի նախագահությունը եւ այդ օրը վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներկայացնելու է մեր պետության առաջնահերթությունները, որոնք պետք է իրականացվեն, հա? Մենք թե 44-օրյա պատերազմի ամբողջ ընթացքը եւ բնույթը պատկերացնելով, թե մայիսի 12-ից սկսած Ադրբեջանի այդ սանձարձակ վարկը հիշելով եւ ներխուժեց Հայաստանի տարածք եւ ՀԱՊԿ-ը ընդհանրապես մերժեց Հայաստանին աջակցություն ցուցաբերել այդ զավթիչներին դուրս մղելու, այստեղ հարցեր են առաջանում, որոնք են Հայաստանի առաջնահերթությունները, պարոն Գրիգորյան, ռեալ հողի վրա ինչ կարող է Հայաստանը փոխել այդ կազմակերպությունում, եթե դեռ իհարկե փոփոխության հույս կարելի է տածել։ Բարև ձեզ։ Ու ՀԱՊԿ-ի մասին շատ են խոսած, պարզ է, որ ՀԱՊԿ-ը չի աշխատի օգուտ Հայաստանի, հաշվի առնելով Բելարուսի առկայությունը ՀԱՊԿ-ում, Ռուսաստանի, ես կասի այդպես կիսա չեզոք դիրքը, մեր պրոբլեմների նկատմամբ ես մեղմ եմ ասում, էլի, ուրեմն ստեղ տեսնել, որ ՀԱՊԿ-ը մեզ համար օգտակար կարող է լինի, ու չգիտեմ ինչ երևակայության տեր պետք է լինես, ՀԱՊԿ-ը միգուցե կենտրոնական ասիական ուղղությամբ իրանից ներկայացնում է ինչ-որ հետագրկրություն, նույն Տաջիկստանի համար, օրինակ, քանի որ գիտեք, Ռուսաստանն էլ ՀԱՊԿ-ն էլ շահգրգռված են, որ այդ վտանգները, որը տալիբներից կգան, բոլորը հասկանում են, որ կգան կենտրոնական Ասիայի, ստեղ ինչ-որ համախմբում կա, մենք տեսնում ենք Ղազախստանը, Տաջիկստանը, Ղրղստանը եւ Ռուսաստանը ինչ-որ հայտարարություններ են անում, ինչ-որ համատեղ գործողություն են անում, դեռ ՀԱՊԿ-ի մակարդակով չի, բայց 4 ՀԱՊԿ-ի անդամ երկրները ստեղ համատեղ շահեր ունեն, բայց հարավկովկասյան ուղղությամբ ոչ մի բան մեզ չի սպասում, ավելին նույն Բելարուսը շարունակում է իր թշնամական քաղաքականությունը մեր նկատմամբ ցույց տալով անընդհատ, որ Ադրբեջանը իրանց համար ավելի կարևոր է, նույն կենտրոնական Ասիայի երկրները, չեմ ասում թշնամական են մեր նկատմամբ, այլ մեղմ ասած չեն ցուցաբերում ցանկություն, օրինակ գոնե մեղմ, բայց քննադատեն Ադրբեջանի ներխուժումը մեր տարածք, ուրեմն ՀԱՊԿ-ը ոչ մի բան մեզ չի տալիս, միգուցե իշխանությունները ստեղ օգտակար բաներ տեսնում են, դա է պատճառը, որ Նիկոլ Փաշինյանի մակարդակով գնում են Դուշանբե, ու դու գիտեք, որ այնտեղ ճիշտ նշեցիք, որ նախագահությունը մեզ է տրվելու, միգուցե իշխանությունները տեսնում են, որ ինչ-որ օգտակար բաներ կարող է դա տալ, բայց ես չեմ տեսնում օգտակար բաներ։ Չեք տեսնում ինչու, որովհետև ակնհայտ է ՀԱՊԿ-ի ներքին հարաբերությունների բնույթը, ակնհայտ է, որ Ադրբեջանը մեր նկատմամբ թշնամական քաղաքականություն է վարում, բայց դա ամենևին է թշնամական չի ընկալվում նույն Մոսկվայում, նույն Բելարուսում, նույն ՀԱՊԿ-ի մյուս անդամ երկրների կողմից, այսինքն մենք ընտրել ենք անվտանգային մի հովանի, որը ըստ էության անտարբեր է շատ դեպքերում մեր անվտանգային խնդիրների նկատմամբ, սա պրոբլեմ չի, պարոն Գրիգորյան։ Ես համաձայն եմ ձեզ, ես ավելին կասեմ, մենք փաստորեն ընտրել ենք անվտանգային համակարգը, որը չի ապահովում մեր անվտանգությունը, ու դա շատ մեծ մարտահրավեր է, քանի որ մենք ինչ ենք ասում աշխարհին, աշխարհը գիտես ինչա, մենք ընտրել ենք ՀԱՊԿ-ը ու շարունակում ենք մնալ, ու այն աշխարհը, որը մեր կողմ է, Եվրոմիությունը, Միացյալ Նահանգները, Ճապոնիան, Ավստրալիան, Նոր Զելանդիան, Կանադան, այս աշխարհը, որը մեր կողմ է, դա բաց երևում է։ Իրանք ասում են, դե եթե դուք ընտրել ենք, մենք խոմ չենք կարող ձեզ ստիպել չհարգել խաղի կանոնները ՀԱՊԿ-ի, բայց ՀԱՊԿ-ը ինքը չի ապահովում մեր անվտանգությունը։ Նայեք, ես համեմատության կարգով ձեզ ասեմ, ուրեմն թալիբների կողմից վտանգը դեպի Թաջիկստան, դեպի Թուրքմենիստան ու Ուզբեկիստան պոտենցիալ է, այսօր ոչ մի վտանգ չկա, թալիբները այդքան ուժեղել չեն դեռ, որ վտանգ ներկայանան, տեսակ ինչ համախմբում են ՀԱՊԿ-ի շուրջ,
Deci Hapki երկրները 4 կենտրոնական ասիական եւ Ռուսաստանը, տեսակ, ինչ համախմբում հայտարարություններ, համատեղ զորավարժություններ, Տաջիկստանին Ռուսաստանը նվիրեց մի քանի տանկ, մի քանի զրահմեքենա ու շատ ժամանակակից տեխնիկան, որը ուսումնասիրի ինչ շարժ կա սահմանների շուրջ, տեսակ, կոնկրետ քայլեր արվեցին, բայց մեր ուղղությամբ երբ որ ոչ թե պոտենցիալ վտանգ, ուղղակի մտավ Ադրբեջանը մեր սուվերեն տարածք, եւ Գեղարքունիքում, եւ Սյունիքում, ոչ մի արձագանք, ավելին, Բելարուսը ի օգուտ Ադրբեջանի հայտարարություն արեց ու շատ զարմացրեց ինձ հայտնի հայտարարությունը Ղրղստանի վարչապետի, որը ասաց, որ մենք շնորհավորում ենք Ադրբեջանը հաղթանակի կապակցությամբ Ղարաբաղի հարցում։ Այդ ընդհանրապես ես ճիշտ ասած ոչ մի բանի մեջ չի տեղավորվում, բայց միտքս ինչու՞մ է։ Այս վտանգները մեր նկատմամբ չեն դիտվում Հապկի պետությունների կողմից որպես վտանգ իրանց նկատմամբ։ Միջդեռ կենտրոնական Ասիայի ուղղությամբ տալիբները դեռ չեն հարցակվել։ Այդ հայկական ուղղությունները են անում, չէ՞, արդեն ընդդեմ։ Այո, զորավարժություն անում են, շարունակում են, ու Ռուսաստանը լուրջ քայլեր արեց։ Միջդեռ այստեղ ռուսները ռազմաբազա ունեն, տեղից չշարժվեցին, էլի։ Նու առաջինը չեն շարժվել, բայց այնտեղ որտեղ որ ռուսները շարժվեցին, դու գիտեք այդ հենակետերը, որ դրեցին Սյունիքում, ինչքան հասկացա հենց դրա համար է, որ Ադրբեջանի, ոչ թե մեզ պաշտպանել, այլ Ադրբեջանի շահերը առաջ տանելու, դուք գիտեք, Սևլոջի հետ կապված, պատկերացնում եք, մի քանի 100 մետր կանգնած ռուսական այդ հենակետը ոչ մի արձագանք չտվեց, ավելին Ռուսաստանը աշխարհին ասում է, չէ, այնտեղ վիճելի տարածք է, ոչ թե հայկական, ու ամենակարևորը, Գորիս կապան, երբ որ ճանապարհը հիմա փակեցին, այն պոստը դրեցին, ոստիկանական փողեն շորտում, չէ, ավելին, ստեղ ռուսական կողմը, որը բերեց ստեղ հենակետեր ու ասեց, մենք ձեզ պաշտպանենք, ստեղ գոնե վիճելի բաներ չեն, չէ, չեն աջակցում։ Ուրեմն ես այդպես հասկանում եմ, որ Ռուսաստանի զորքը, որը բերեցին հարավ, հենց դրա համար է, որ Ադրբեջանի շահերը պաշտպանելու համար, այլ ոչ թե մեր միամիտ կներեք, էլի, քաղաքական էլիտայի, որը ասում էր, հիշում եք, կային պատգամավորներ, որ ողջունում էին, ասում էին, շատ լավ է, որ Ռուսաստանը Գյումրի բազայից ընդլայնվեց, եկավ հարավ, պարզվեց, որ հարավ եկան, որ այդ միջանցկված են Ադրբեջանի համար։ Դա ես ուզում եմ ասել, որ մեր գլխավոր միտքը, որը հիմա ուզում եմ ասել, ոչ Հապկա ապահովում մեր անվտանգությունը, ոչ էլ Ռուսաստանը, որը ունի պարտավորություններ մեր առջև։ Հա, եւ իրավիճակը այնպեսին է, որ մենք հույս դնելով մեկ բևեռի վրա անվտանգային զրկվում ենք բազմաթիվ այլ հնարավորություններից, թղթի վրա Հապկի կառնադության 8-րդ կետն է կարծը, հնարավորություն տալիս է, հա, Հայաստանին այլ կենտրոնների հետ էլ իր ինքնապաշտպանությունը իրականացնել, բայց իրական հողի վրա Հայաստանը կարծես այսպես շղթայված լինի, պարոն Գրիգորյան, մակում միայն պրոռուսական քվեարկություններ, Ռուսաստանից անվտանգային կախումը նաև քաղաքական կախման մեջ է դրել Հայաստանին, եւ այսպես հեղձուկ մտնոլորտ է առաջանում, երբ փաստորեն միգուցե ազատ չի զգում Հայաստանը իրեն այլ կենտրոնների հետ համագործակցել, իր անվտանգությունը պաշտպանել, հետաքրքիր է, ելքը ո՞րն է, պարոն Գրիգորյան, այստեղ։ Ու ելքի մասին շատ ենք մենք խոսացել, ես կրկնեմ հիմա այդ ելքը, ելքը շատ հասարակ է, պարզ է, դու պետք է շարունակես աշխատել Ռուսաստանի հետ, այնու պարզ է դա, դա ռեալությունը, այդ ռեալությունից ելնելով պետք է համագործակցես, բայց զուգահեռ պետք է զարգացնես հարաբերությունները, ավելի սերտացնես Եվրոմիության հետ, Միացյալ Նահանգների հետ, Եվրոմիության առանձին երկրների հետ, երկկողմ, օրինակ նույն Ֆրանսիայի, ու չի պրիմիտիվացնեք, իմ ասածը, ես ձեզ չեմ ուղում, շատ ու շատ մարդկանց, ովքեր ասում են, դե պարոն Գրգան, ճիշտ եք ասում, բայց ինչ զենքով կգա Ֆրանսիան կամ Ամերիկան, պետք չի զենքով գալ, համագործակցել է պետք։ Դու գիտեք, այս վերջի հայտարարության մեջ Ֆրանսիայի այդ գործնախարարի, որը շնորհավորեց Արարատ Միրզոյանին, պաշտոնին
նշանակվելուց հետո, ինքը ասաց, լավ, հասկացանք, մենք մտահոգված ենք, դուք, որ Ռուսաստանը չնեղանա եւ այլ, գոնե էներգետիկայի ոլորտում մենք հզոր երկրներից մեկն ենք, այլ ընտրանք ձեզ մոտ կզարգացնենք, որ դուք այդ կամ կախվածության մեջ մեկ խաղացողի չլինեք, դուք գիտեք նույն միջուկային այդ էլեկտրակայանները միջուկային Ֆրանսիայի գիտեք լավագույն են աշխարհում շատերը չգիտեն գիտեն թե հավասար են հավասար չեն լավագույնը հենց եւ անվտանգության հարցով ֆրանսիական ու ամենակարևորը կոմպակտ են հասկանում եք ասենք քաղաքի կեսը չպետք է կառուցես որ ատոմակայան ունենաս մյուսը դու գիտեք կանադականն են Ու այդ երկրները պատրաստ են նաև ինվեստիցիաներ, նաև կառուցել, ու պարզը Հայաստանի դերը ռեգիոնում կմեծանա, ու եթե դու նոր ատոմակայան կառուցես, կյանքում Թուրքիան, Ադրբեջանը չեն համարձակվի, ասենք լայնամասշտաբ պատերազմ ծավալել։ Հա, բայց մենք չենք տեսնում իշխանությունների կողմից այդ նախաձեռնողականությունը արևմուտքի հետ բաց խոսակցության, միգուցե եղել է այնտեղից բավարար պատասխան չի եղել կամ մեր ռեսուրսները չեն բավարարել նույն օրինակ ամերիկյան զենք գնելու կամ ֆրանսիական կամ մեր անվտանգային համակարգերը արդիականացնելու արևմտյան տեխնոլոգիաներ այսինքն այստեղ ինֆորմացիայի պակաս կա եւ իշխանության գործողությունը տեսանելի դարձում է չէ ես կասեմ այդպես եւ Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան հոգնեցին ուղղել մեսիջներ դա շատ հստակ մեսիջներ են, ստեղ ոչ մի խախ չկա եւ այլ եւ այլ։ Հիմա ինչու մերոնք չեն արձագակում առակ ու ադեկվատ, ես դժվարանում եմ ասել, քանի որ կառավարությունը ինչքան հասկանում եմ վախեցած է Ռուսաստանի արձագանքներից։ Ուստեղ գլխավոր մեխը ստեղ է։ Եթե վախեցած է կառավարությունը, չի զգում Ռուսաստանի քաղաքականությունը, ես զգում եմ, որ իրենք չեն հասկանում Ռուսաստանի քաղաքականությունը, ուզում են լավ լինել, բայց այդ լեզուն չեն հասկանում, ռուսական դիվանագիտական լեզուն չեն հասկանում, ռուսական քաղաքական լեզուն չեն հասկանում, ստեղ նաև սերունդների տարբերություն կա, Պուտին, Նիկոլ Փաշինյան, ասենք այդ 20-25 տարի տարբերությունը մեծ բան է տալիս, դա էլ կա, դա էլ կա, բայց միտքս ինչում է, ինչքան դու ձգձգես համագործակցությունը այլ խաղացողների, ու երբ որ ասում եմ այլ խաղացող, պարզ է, ես առաջերտին նկատի ունեմ Եվրոմիություն, Միացյալ Նահանգներ, բայց ոչ միայն, նույն Հնդկաստանը, նույն Իրանի հետ իրոք իրականացնես, գիտեք, մի բանա պլաններ կան, նույնիսկ լավ պլաններ կան, մյուս բանա իրականացումը, եթե չսկսես իրականացնել, անընդհատ այս կորուստները կունենանք, շատ օբյեկտիվ է դա, դու ամբողջը տվես իր Ռուսաստանին, հիմա Ռուսաստանի շահը, շահը որն է, անընդհատ, ընդհատ բախումներ ստեղծի փոքր մեծ Ադրբեջանի հետ, որ ոչ Ադրբեջանը, որ Հայաստանը խելքի չգան։ Էսա, գիտեք, մարդիկ չեն հասկանում, շատերը ասում են, բայց ինչու՞ սա պետք դա Ռուսաստանին, բացատրում են։ Բաժանիր, որ դիրը սկզբունք դա։ Առաջինը դա, բայց գլխավորը գիտեք ինչից է գալիս։ Այդ ինչի Ամերիկան դա չի օգտագործում, կարող է օգտագործել, կամ Եվրոմիությունը հզոր են, իրանք ունեն տեխնոլոգիա, ունեն գիտելիք, ժամանակակից ամեն ինչ ունեն, իրանք գալիս են լավ ծրագրերով, ու իրանք մեզ համոզում են, որ մենք լավ ծրագրերով զարգանանք, Ռուսաստանը դա չունի, ինչ կարող են տալ, Գազպրոմի կոռուպցիան տալիս են, այդ կոռուպցիան վաղուց է ստեղ կա Գազպրոմի։ Եվ քաղաքական դերակատարություն է կատարում այդ նաև այդ թվում, այո, միանշանակ, բայց ստեղ միտքս ինչում է, Ռուսաստանը չունի, ժամանակակից զենք չունի, դրա համար այդ հին տանկերը տալիս են, որոնք պատերազմի ժամանակ չկարողացան կրակել, կամ նույն ավտոմատները, նույն այդ պատմությունը, զինվորները ասում են, ես մասնագետ չեմ, ասում են դա չէր կրակում ավտոմատը, հիմա զորով խոմչի, միտքս ինչում է, քանի որ Ռուսաստանը չունի տալի տալու բան, ժամանակակից տեխնոլոգիա, հետագրքիր, որ դուք ուրախանաք, ասեք, գիտեք ինչ, մեզ նույնիսկ այդքան զենք պետք չի, ժամանակակից տեխնոլոգիաները ամեն ինչ լուծում են ու կզսպեն Ադրբեջանի ախորժակը, բայց քանի որ մենք այդ տիրույթում Ռուսաստանի մնում ենք, Ադրբեջանը, որը ակտիվ օգտագործում է ժամանակակից տեխնոլոգիաները, անընդհատ առաջ է գալիս։ Այո, ասում են թշնամուցել է պետք սովորել։ Ադրբեջանը ինչ է անում, ոչ մի ինտեգրացիոն միավորում չկա, աշխարհի աչքի փուշն է դարձել բռնապետական իր հակումներով, Ալիևների ընտանիքի այդ կոռուպցիոն սկանդալներով եւ այլն եւ այլն,
Երբ նայում ես իրենց արտաքին քաղաքականությունը, իրենք աշխատում են գրեթե բոլորի հետ եւ զենք են գնում ումից հարմար է, հա, այսինքն իրենց ձեռքերը ազատ են, մեր ձեռքերը միղությամբ են, այսպես շարժվում, բայց դա էլ չի բավարարում եւ դուք ասում եք, փաստորեն իշխանությունը զգուշանում է Ռուսաստանի դաշտության այդ հակա ազդեցությունից, հա, ենթադրյալ, բայց այստեղ էգզիստենցիալ վտանգ կա, պարոն Գրիգորյան, եւ ինքնապաշտպանության խնդիրներ կան, այդ տեսեք, հիմա արդեն երրորդ օրն է, Ադրբեջանի ոստիկանությունը իրանցի վարորդներից այնտեղ շորթումներ է իրականացնում, եւ միաժամանակ մենք օրինակ չենք պատկերացնում, թե ինչպես այդ հանգուցալուծումը տեղի ունենալու, ռուսները նոյեմբերի 9-ից հետո կարծես թե երաշխավորեցին այդ ճանապարհի անվտանգ շահագործումը, ԱԴՑ-ն էր հսկում, չգիտեմ, այս հարցերը ոնց պետք է լուծվեն։ Առաջինը իմ պնդումը որն է, դու գիտեք, փորձագետի դերը ինչու պետք է կայանա, ոչ ընդ կամ քննադատել իշխանություններին, ինչքան սնել գաղափարներով, մոտեցումներով, տարբեր հանդիպումների ժամանակ մենք ասում ենք, նաև հրապարակային ելույթների ժամանակ։ Ես զգուշացնում եմ կառավարությանով, կառավարությունը պետք է հասկանա, ինչքան կառավարությունը մնա ռուս-թուրքական տիրույթում մեր տարածաշրջանում, այդքան մենք կորուստներ կունենանք։ Հասկանում եմ կառավարությունը ինչ ա ուզում, համոզի Ռուսաստանին, որ մեր կողմ անցնի, բայց դուք շատ լավ ասեցիք, գործոնները Ադրբեջանի շատ մեծ են։ Մի հասարակ բան, դուք գիտեք, որ սեպտեմբերի 9-ին հերթական ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի քվեարկությունն էր Ուկրաինայի տարածքային ամբողջականության հետ կապված։ Հերթական անդամ Ուկրաինային աջակցեցին շատ ու շատ երկրներ, մոտ ավրոպես 85 երկիր ասեց Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը մենք հարգում ենք։ Միայն 11 երկիր դեմ էին, նորից Հայաստան, նորից Ռուսաստան, նորից Կուբա, Հյուսիսային Կորեա, այդ իզգոյ պետությունների շարքում հայտնվեցինք։ Այս նոր մեր իշխանությունների ժամանակ։ Եվ պատերազմից հետո, երբ հասկացանք ինչ տեղի ունենալու։ Պատերազմից հետո, նայեք, բայց գիտեք Ադրբեջանը ու Թուրքիան ոնց քվեարկեցին։ Նորից յոքուտ Ուկրաինայի։ Ու դա է գրավականը, որ Ռուսաստանը յոքուտ իրենց հիմա քայլեր կանի։ Այդ որ Ռուսաստանը թույլ է տալիս Ադրբեջանին ներխուժեր մեր տարածք, այդ որ Ռուսաստանը թույլ է տալիս, որ Գորիս կապանում այդպես լկտի իրենց ոստիկանությունը պայի, դա Ռուսաստանի կողմից է, Ռուսաստանը համատեղ աշխատում է։ Հիմա հարց, եթե Ադրբեջանը դեմ է քվեարկում Ռուսաստանի, ցավոտ հարցում, Ղրիմի հարցը շատ ցավոտ է Ռուսաստանի, Թուրքիան դեմ է, Թուրքիան մասնակցեց այդ պես կոչված Ղրիմյան պլատֆորմի, Գագաթաժողովին, իրենց արտգործնախարարը ինչ ելույթ ունեցավ, հակառուսական, բայց իրենք հարգում են, գիտեք ինչի, դուք շատ լավ նշեցիք, քանի որ իրենք ակտիվ բազմավեկտոր քաղաքականություն են, իրենք գիտեն Ռուսաստանը, որ նիկուդա մը նիդենիմսը, ու նայեք մի բանի վրա ուշադրություն ուզում եմ դարձնել, Ուկրաինան եւ Վրաստանը ինչ որ տարածքներ կորցրեցին, բայց այդ կորուստներից հետո խելոքացան, սկսեցին դեպի Եվրոպա գնալ, համագործակցել, այլ ընտրանքներ ստեղծել, որ հիմա Ռուսաստանը ուզած-չուզած հաշվի է նստում, մենք կորուստներ ունեցանք, բայց չխելոքացանք։ Ես ցավով եմ դանշում, ես կառավարության առանձին քայլերը նույնիսկ գովում են, փորձում են մանևրել, բայց անընդհատ նորից վերադառնում են ու այդ տիրույթում մնում են, ու ավարտեմ իմ այս հարցին պատասխանը, գիտեք ինչով, դժբախտաբար մեզ մոտ նաև այդ կառավարությունում չկա փիլիսոփայությունը, շատ անգամ դու պետք է փիլիսոփայական հայացք նետես ինչ որ հարցերին, նոլ ճիշտ որոշում։ Դու գիտեք այդ հայտնի Մոնտեվիդեոյի հռչակագիրը, 33 թվի, 1933, որը հետո մտավ ՄԱԿ-ի փաստաթղթերի մեջ, ինչի մասին է խոսքը, ամերիկյան երկրները, պատկերացնում եք, դեռ ՄԱԿ-ը չի ծնվել, դեռ պատերազմ չկար երկրորդ համաշխարհային, ամերիկյան երկրները բոլորը հավաքվեցին ու քննարկեցին հարց, ինչ է նշանակում պետություն, ո՞նց ենք մենք պատկերացնում։ Ուրեմն նայեք, 4 բաղադրիչ կա, ցանկացած պետություն պետություն է, եթե կա բնակչություն, քիչ թե շատ մշտական, մենք ունենք, ունի տարածք, մենք ունենք տարածքը, այո, երազած տարածք չի, բայց ունենք Հայաստան, երրորդը կառավարում, մենք ունենք, վատ, լավ, ինչ որ կառավարում ունենք, բայց չորրորդը ամենակարևորը, ու իրենք նշում են,
ունակություն հարաբերվել այլ ազգերի հետ պետությունների հետ։ Դա իսպար բացակայությունը մեզ մոտ։ Դե որովհետև մենք սովոր ենք եղել, որ մեր փոխարեն ուրիշները խոսեն։ Հա, բայց դա գիտեք այդ ինչ թերություն է։ Այդ որոշիչ թերություն է։ Մենք որ չենք հարաբերվում, այդ ֆորմալ պարզ է, բոլորի հետ ինչ-որ դիվանագիտական բաներ ունենք, շատերի հետ հարաբերություն, բայց ռեալ չենք աշխատում։ Ու դժբախտաբար այդ տենդենսը չի փոխվի նույնիսկ հեղափոխությունից հետո։ Դա բերում է այդ կորուստների, երբ որ դու չես հարաբերվում, մարդիկ չեն հասկանում։ Օրինակ, այսօր ես հանդիպեցի Հոլանդիայից եկած շատ հայտնի լրագրող ու քննարկում էինք։ Այս մարդը, որը զբաղվում է Կովկասով, որը փայլուն գիտի, այդ մարդը ասում է, ես չեմ հասկանում ինչ է կատարվում։ Ասում է, մենք բոլորս գիտենք, մեզ սովորացրեցին, որ Ռուսաստանը միշտ թիկունք է կամբում Հայաստանի։ Այդ ինչի է եկված, անընդհատ նահանջներ, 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 դուք չեք դավաճանում Ռուսաստանին, բայց անընդհատ ինչ-որ կասկածելի քայլ էր։ Հիմա ոնց բացատրես մարդուն, որ մենք ընտրեցինք Ռուսաստանին, սա մեզ հանձնեց, հիմա գիտեք կարող են քննադատել, ճիշտ էլ անում ենք, բայց հանձնեց, էլի չի ուզում պաշտպանել մեզ։ Ինքը բերում է ինձ փաստ, շատ հետաքրքիր նոր փաստ։ Սենատորներից մեկը հստակ ասեց, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը մեզ համար կարևոր է, մենք պաշտպանենք։ Հիմա ոնց բացատրես այդ մարդուն, չեն պաշտպանում, դա միայնակ հրապարակային է, չեն պաշտպանում։ Ռուսաստանը բերեց նրան, որ ոչ միջազգային հանրությունը այդ ներխուժումը ադրբեջանցիների և Սյունիք և Գեղարքունիքի ուղղությամբ, դա ներխուժում չի, դա ինչ-որ վիճելի տարածք է, Ռուսաստանը բերեց նրան։ Հիմա այլ մարդիկ չեն հասկանում, այդ ձեր ցավատաներն, իրենք մեզ ինչ են ասում, դուք համարում եք Ռուսաստանը ու ձեր կառավարությունը դաշնակից։ Ասեք մեզ, հիմա համարում եք դաշնակից, թե ոչ։ Հիմա ես բացատրում եմ, որպես փորձագետ ես համարում եմ, հիմա դաշնակից չի։ Չգիտեմ, ինչի փոխվեց, բայց դաշնակից չի։ Բայց այդ մարդիկ չեն հասկանում, ուզում են աջակցել, բայց ասում են, դուք անընդհատ գալիս եք ու ասում եք, չէ, Ռուսաստան ու վերջ։ Ֆրանսիան ուզում աջակցել, հրաժարվում եք, Ամերիկան ուզում աջակցել, ու ես նորից կրկնում եմ, դա շատ Ռոբերտ հարգելի, դա շատ կարևոր է նշել։ Ես չեմ խոսում զենքի մասին, աջակցել տնտեսապես, հումանիտար հարցերում պատրաստ են աջակցել, մենք ոնց որ վանենք բոլորին։ Ես ձեզ չի կարող շարունակվել։ Ես ուզում եմ, որ հաջողակ լինի այս կառավարությունը, որ ստացվի, բայց ես տեսնում եմ, միաժամանակ ինքը վախում է կտրուկ քայլերի։ Հիմա կտրուկը ո՞րն է, բազմավեկտոր քաղաքականություն վարում Ադրբեջանը։ Քվեարկում է Ռուսաստանի դեմ, Ռուսաստանը աջակցում է միջև հիմա։ Ոչ միայն քվեարկում է, այլև Ռուսաստանը ամեն վարկյան հիշեցնում է, որ դուք մեր տարածքում եք բութ Լեռնային Ղարաբաղում ստորակետ, որը նաև Պուտինն էր հայտարարում Ադրբեջանի տարածք, բայց հարցը այդ չէ, հարցը նաև այն է, որ Ռուսաստանը գերիների հարցում է այնպիսի ոչ հայանպաստ դիրքորոշում արտահայտում, որ Բաքվում գտնվող ռազմագերիները Լավրովի շուրթերով, չէ, ասեցին նոյեմբերի 9-ից հետո են գերեվարվել, կամ մյուս հարցում, երբ Ադրբեջանը Հայաստանից միջանցք է պահանջում, ռուսները ուղղակի մեզ համար տեսանալի դաշտում չեն հայտարարում, որ հարգելի ադրբեջանցի եղբայրներ, այդ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ միջանցքի մասին որևէ նշում չկա, դուք որտեղից եք այդ պահանջը ներկայացնում Հայաստան, այս երկդիմի քաղաքականությունը այստեղ չի երևում, պարոն Գրիգորյան, եւ Հայաստանը դուք խոսեցիք, որ պետք է իր ավելի լայնացնի իր տեսադաշտալ գործընկերների հետ էլ շփվի, բայց ունենք դե ֆակտո իրավիճակ, երբ նման պահանջներ են ներկայացնում, ինչպես դիմադրել, ինչ է կարծում։ Ու դիմադրելը շատ հասարակ է, դիմադրելու մեխանիզմը աշխատել աշխարի հետ, սովորել առնչվել աշխարի հետ։ Օրինակ, ես հարց եմ տալիս կառավարությանը, եթե մենք չենք օգտագործում ակտիվ միջազգային հնարավորություններ հարթակները, ինչի եք պայում դեսպանատներ, չէ, ինչի եք պահում դեսպանատուն ՄԱԿ-ում, օրինակ, ինչի եք պահում դեսպանատուն ՀԱԿ-ում ու մեծ թվով դիվանագետներ այնտեղ, ինչի եք պահում դիվանագետներ տարբեր երկրների աշխարհի, մոտավորապես գիտեք, մենք ունենք 60 թե 70 տեղերում կամ դեսպան կամ հյուպատոսական հաստատություններ ու այնտեղ դիվանագետներ են, ինչի եք այդպես, թողեք 4-5 տեղերում ու վերջ, ինչ եք այդ ծախսը անում, եթե չեք օգտագործում, պարզա պետք է ունենանք, պարզա պետք է ակտիվ օգտագործենք, չկա այս ձևի բան։ Ինչ հանձնարություն է իջնում այդ մարդկանց։ Այո, ես չեմ մեղադրում դիվանագետներին, պարզա կենտրոնից պետք է հանձնարարություններ գան, ես իմիջիալաց հույս ունեմ, որ Արադ Միրզոյանը ինքը սկսեց ակտիվ աշխատել, բայց ես ինչ եմ տեսնում, խոսքեր կան,
Բայց հետո աշխատան կա, թե ոչ։ Այդա պետք է անպայման հուշենք կառավարությանը, որ եւ որ դուք ճիշտ հայտարարություն անում եք, օրինակ գերիների հետ կապված Ղարաբաղի հարցում, իրոք ճիշտ է հայտարարությունը, բայց դրանից հետո գործնեության քայլեր պետք է լինեն։ Սխալը նաեւ որ մենք այն աջակցությունը, որը առաջարկում է Ֆրանսիան Միացյալ Նահանգները, մեղմացնում ենք, նույնիսկ ինչ որ չափով ցերում ենք, դա սխալ է։ Գիտեք, կարծես թե իշխանությունը դա քարոշչական, այսպես ինչ որ թեզեր են, հա, առաջ քաշվում, որ տեսեք, դե չգիտեմ, մենք կխորացնենք հայ-ֆրանսիական հարաբերությունը եւ այլն եւ այլն, բայց երբ դրա տակ փորձում ես գործողություն տեսնել, կոնկրետ ծրագիր տեսնել, ոչինչ էլ կարծես թե չկա, բացի Էմանուել Մակրոնի հայերեն գրառումներ, ոնցից մեկը այսօր է նաեւ։ Նո, ես առաջինը ստեղ ձեզ ասեմ, что ես հույսով եմ, որ այն ամենը ինչ որ աշխատակ գնում է ուղղակի կառավարությունը մեզ չի ասում։ Գոյչ, ես հույսով։ Բայց արդյունքների մակարդակում պետք է մենք իմանանք, որ Ֆրանսիան փորձում է օրինակ երկաթուղում ինչ որ ներդրում անել հայկական կամ, չգիտեմ, էներգետիկ համակարգում, դուք խոսեցիք, չէ՞, կոնկրետ ելքերի մասին, որ կարող են լինել, դրա մասին էլ հանրությունը չի։ Բայց այն ամենայնիվ ինչ եմ ասում, ասել կառավարությանը։ Առաջինը, եթե աշխատան գնում է, պետք է ասեք, որ մենք հանգիս լինենք, որ գնում է, այ ձեր ասած, օրինակ Եվրոմիության հետ այդ 2.5 կամ 2.6 միլիարդի հետ կապված գնում է աշխատանք Ժորժյանը, մի քիչ սպասեք, հեսա կերևա, անպայման պետք է ասվի, որ հասարակությունը հանգստանա։ Ես օրինակ չեմ տեսնում, բաց ձեզ ասեմ, բայց հույսով եմ, որ արվում է, բայց ես ուրիշ տեսանկյունից նաև ուզում եմ, ես զգում եմ, որ Նիկոլ Փաշինյանը շուրջ մարդիկ իրեն համոզում են, որ ավելի ճիշտ գնալ ճանապարով, որտեղ որ դու կոչ ես անում Ադրբեջանին, Թուրքիային խաղախ լուծել հարցերը, ինչ իմիջալոց այդ կոչը լավ է ընդունվում աշխարհում, շատ լավ, բայց ես կարաչարկեի, որ քանի որ աշխարհը ես գիտեմ ոնց է զարգանում, նաև զուգայեր, ոնց է զուգայեր Ադրբեջանը մեր դեմ հիմա շատ քայլեր անում այդ փոխհատուցում, այդ ավերվածությունների համար, իբր որ մենք իրանք պատերազմ սկսեցինք եւ հիմա եւ այն ժամանակ 90-ական թվերի, բայց դու պետք է անպայման պատժես Ադրբեջանին, որ Ադրբեջանը սկսեց պատերազմ, այդ թույլ կողմն է Ադրբեջանի, աշխարհում սանկցիա կկիրառեն, բայց դու պետք է հետևողական այդ մարդու իրավունքների ոլորտի ոտնահարումները եւ պատերազմի հետ ժամանակ եւ հետո բացատրեմ ինչու, դու պետք է ակտիվ քաղաքականություն վարես, ինչի համար, ինչի համար, որ Ադրբեջանը խեղճանա, գոնե հասկանա, որ կան սիստեմներ, Եվրոմիություն, Միացյալ Նահանգները, Կանադան, Ճապոնիան, որ հետևում են ու սանկցիա կկիրառեն, եթե հիմա խելոք չպայեն։ Ու քանի որ շատ մարդիկ կան Նիկոլ Փաշինյանի շուրջ, ովքեր հակառակն են ասում, խաղաղության տանում են, խաղաղության ճանապարհը մի կողմից կարծես թե պլյուս ունի, բայց լկտիանում է Ադրբեջանը։ Ադրբեջանը այդ որ ճանապարհը փակեց, դա լուրջ միջազգային խաղի կանոնների խախտում, ստեղ ոչ միայն մի հետ առածկային ամբողջականություն, լուրջ, քանի որ այն ճանապարհը, որը կապում է Իրանը, Պարսի ծոցը, ճանապարհներից մեկը Եվրոպայի հետ, Վրաստանով Եվրոպայի հետ, ինքը փակում է, դա միջազգայինները շատ սխալ քայլ է։ Բայց որինակ դա չանեն, դու պետք է ակտիվ իրանց դեմ ուրիշ հարտակներում աշխատես։ Հիմա ստացվում է, թուրքերը օգտագործեցին վարձկաններին, որը դու գիտեք միջազգային հանրության տեսանկյունից ահավոր մեծ հանցանք է։ Հիմա տակից փլստում են, տակից փլստում։ Ուրեմն դա ոչ թե հակադրվում ես, այդ պայքարը պետք է զուգահեռ տանես, զուգահեռ ասես, այո, մենք պատրաստ ենք դեզ հետ խոսել, առանց դրա իրանք կլկտիանան, ու քանի որ Ռուսաստանը օգտագործում է իրանց մեր դեմ, գիտեք ինչ, շատ հասարակ, ես պնդում եմ, որ Ռուսաստանը ուզում է, որ մենք կորցնենք մեր անկախությունը, Ռուսաստանը ուզում է, որ մենք կորցնենք, որ Բելարուսի պես, ասենք, կծվենք Ռուսաստանին ու ուրախանանք, դա է պատճառը, որ իրենք անընդհատ այդ խնդիրները ադրբեջանցիների հետ մեզ համար ստեղծում են, որ մեր հասարակությունը մտածի, որ ունակ չենք ունենալ անկախ պետություն, այդպես չի, մենք ունակ ենք, բարեկամ երկիր ունենք, ու ստեղ է, որ մի քիչ ճկուն պետք է լինի կառավարությունը, այդպես վախենալ Ռուսաստանից պետք չի, միգուցե մենտալիտետը չեն հասկանում, էդ էլ կա, շատ դժվար է խոսել Պուտինի, ասենք, թիմի հետ, խոսեք
պատգամավորների հետ, փորձագետների ովքեր ակնհայտ պրոհայկական են ու շատ են իրանք, իրենց հետ պետք է աշխատել, որ մթնոլորտ Ռուսաստանում ստեղծել, հասկանում եք, Ռուսաստանում շատ հետագրքիր է, Պուտինը հիմա շատ խոցելի է, շատերը չգիտեն, մի կողմից կարծես թե ուժեղա, մյուս կողմից շատ խոցելի է, պետք է օգտագործես այն նույնիսկ Պուտինի թիմի անդամներին, ովքեր դժգո են այդ զարգացումներից, շատերը համարում են, որ Ռուսաստանը վերջի իր հարգրվանը կորցնում է Հայաստանում, որ Հայաստանի ժողովուրդը տրամադրվում է ոչ թե ռուս ժողովրդի դեմ, այլ Կրեմլի դեմ, ու իրանք մտահոգված են, այստեղ է, որ կառավարությունը պետք է մտածի, գիտեք, ես ուշադրություն դարձրեցի կառավարության ծրագրում նորից, ամեն ինչ կապում ենք Ռուսաստանի հետ, նորից, ամեն ինչ կապում են ՀԱՊԿ-ի հետ, ու ՀԱՊԿ-ը ընդհանրապես մեզ ցույց տվեց իր անունակ լինելը մեզ աջակցել, այստեղ է, որ այդ շարժը պետք է սկսվի, եթե չլինի, կորուստները անխուսափելի են, ես պետք է ցավով դա ասեմ։ Պարոն Գրիգորյան, շնորհակալություն զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, Factor TV-ում զրուցում ենք գլոբալիզացիա և տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի ղեկավար Ստեփան Գրիգորյանի հետ։